Ինչ կշահի 3 միլիոն քաղաքացին, այսինքն հանրապետությունը կշահի թե չկշահի։ Այհենց այդ հարցի պատասխանը պետք է լիներ առաջին հերթին կառավարության ծրագրում, որը չկար։ Այսինքն ինչու, ինչ ենք ուզում այս ամենի արդյունքում մենք ստանալ։ Ուղղակի քիչ աշխատավար ստան եւ խնայել պետության միջոցները, սա ոչ մի կերպ չի բերի տնտեսական հեղափոխության եւ լուրջ փոփոխությունների։ Եթե ուզում ենք ստանալ օպտիմալ կառավարում, դրա համար այդ մեխանիզմը չի ներկայացվել, թե ինչ մեխանիզմով ենք ստանալ օպտիմալ կառավարում եւ դրանից բխեցվի, թե քանի աշխատող պետք է կրճատվեր։ Այսինքն հարցին հարց կողմից է մոտեցվել։ Եվ հիմա ուղղակի ես տեսնում եմ որպես քիչ ծանոթ, որովհետեւ process-ները թափանցիկ չեն ընթանում, կողքից նայող մարդ որպես տեսնում որ ուղղակի մեխանիկական 10,000 հոգու աշխատավարձ փորձում է խնայել պետությունը, ինչը ուղղակի շատ սխալ եւ անթույլատրելի մոտեցում է։ Պարոն Գորգիչյան, ձեր չի մտահոգում հաստը, որ կառավարությունը այնքան ծրագիր չի ներկայացրել ազգային ժողովում, որ խորհրդարանի աշխատանքները յուղում կերպով ընթանային։ Նայեք, մենք կրկին խոսում ենք միտում, այսպես ասած, մենք կրկին խոսում ենք նախկին մոտեցումների մասին։ Եթե մենք ուզում ենք խորհրդանի դերը բարձրացնել, եթե մենք ուզում ենք ունենալ իրական խորհրդանական կառավարում, ապա քաղաքական եւ օրենսդրական նաեւ օրակարգ պետք է ձևավորվի հենց ազգային ժողովում։ Մենք որպես խմբակցություն այս կարճ ժամանակահատվածում շրջանառության մեջ ենք դրել 5 նախագիծ, որոնցից երկուսը հետ կանչվեցին կառավարության հետ քննարկումները շարունակելու եւ համատեղ նախաձեռնությամբ հանդես գալու պայմանավորվածությամբ, բայց խորհրդանը պետք է աշխատի եւ չպետք է միայն ապավինի, որ կառավարությունը պիտի բերի ինչ-որ ծրագրեր։ Կառավարության լիազորության ներքո կան բաներ, որոնց սպասում է հիմա քաղաքական դաշտը եւ նաեւ հասարակությունը, դա կառավարության կառուցվածքն է, հարկային օրենսգիրքն է, որը վաղուց ինչ-որ փաթեթով ներկայացված է իդրաֆ համակարգում։ Սրանց վերաբերյալ մենք սպասում ենք, պատրաստում ենք առաջարկներ, բայց մնացած տեսանկյունից չպետք է խորհրդանը ուղղակի սպասի կառավարությունից եկող նախագծերին։ Խորհրդանը պետք է դառնա օրենսդիր, օրակարգ թելադրող եւ մշակող մարմին, վերջապես։